Խուզարկում են մեր տղաներին, երբ որ Սև լիճ են եթում եւ անցնում են ադրբեջանական դիրքով, որ հասնեն հայկական դիրք։ Ու հետաքրքիրը նա է, որ այն կողմ թողում են նույն քանակի մարդիկ, ինչ որ թողում են հակառակ վերադարձ։ Ինչի համար։ Պարզ չէ, որ հարկ եղած դեպքում ինքը այդ մարդկանց ադրբեջանցիները չեն թողելու հետ գան։ Հերքում չկա, նույն պաշտպանության նախարարության կողմից, որը շատ նենց կատաղի հերքեց փոխգնդապետ Նաիրա Գևորգյանի, այսպես ասածը, որ ադրբեջանցիները չգիտեմ ինչ են արել, եկել են, չեն եկել։ Ու ասեմ ձեզ, որ երբևիցե օդից խոսակցություն չի լինում, ոչ իմ կողմից, ոչ էլ իմ ենթակաների կողմից։ Մենք ունենք ստույգ տեղեկություններ եւ այդ մասով կարծում եմ, որ Նաիրա Գևորգյանի մոտ կա այդ տեղեկությունները։ Եւ դրա համար էլ խոսացել է, բայց տեսեք ինչ կատաղած սկսին հերքել։ Եթե համարվենք, որ այդ տեղեկությունը օրինակ ինչ-ինչ պատճառներով չի հաստատվում, ապա ինչի՞ չեք հերքում խուզարկության մասին։ Ինչի՞ չեք հերքում, որ դուք չունեք ոչ մի ձևի հանգստություն, ասենք, սահմանի վրա, հայտարարում եք, որ սահմաններում ամեն ինչ հանգիստ է։ Ինչի՞ չեք հերքում, մարդիկ բազմիցս դա ասում են։